Պարոն Մանուկյան, ձեզ հաջողվեց շատ կարճ ժամանակում դառնալ Կալիֆոռնիայի ամենահարուստ մարդկանցից մեկը։ Ինչպե՞ս դա եղավ։ Այո, Արտյոմ, դա թերևս իմ կայացրած ամենահամարձակ որոշման արդյունքում եղավ։ Առաքիչ աշխատելու ընթացքում ես հաճախ նկատում էի տներ, որոնք ակնհայտ լքված էին։ Բացեցի այդ տներից մեկը և սկսեցի ապրել այնտեղ։ Երբ տեսա, որ դա որևէ խնդիր չի առաջացնում, հասկացա, որ սա կարելի է զարգացնել։ Այնուհետև բացեցի ավելի շատ տներ, վերանորոգում էի, ապա հանձնում վարձակալության։ Ահա այդպես ինձ հաջողվեց շատ կարճ ժամանակում միլիոններ վաստակել։